Ալյուրի մեծածախքին Միչելը ընդ որում նվազել նույնիսկ դոլարային գրքերի դեկտեմբերյան թեժացումից առաջվա արժեքի համեմատ։ Հացի արդեն իսկ 10-20 դրամ է ժանացմամբ սպառողներին ուրախացրած այս լուրը առաջիններից տնտեսական մրցակցության պաշտպաններն են ֆիքսել, քանի որ շուկան բավական կենտրոնացված է երկու խոշոր տնտեսվարողի՝ Բաղրամյանի ալրաղացին ու Արմաշի մանանագրեին բաժին ընկնում իրացումների 80%-ը, հակամոնոպոլ կառույցն այս ապրանքի գնային մոնիթորինգն ամենօրյա ռեժիմով է իրականացնում։ Հայտնի է, որ Հայաստանը 2014-ը փակեց բարձր տեսակի ալյուրի 32-ից 44% թանկացմամբ կիլոգրամի հաշվով 325-ից 345 դրամի հասած միջին գնով։ Հիմա վաճառակետերում 50 կիլոգրամանոց պարկի կտրվածքով դրագին միջել է 230 դրամի, այն դեպքում, երբ դեկտեմբերի 7-8-ին արժեր 240-ից 45 դրամ։ Եթե մենք այսօրվա գները համատրենք նոյեմբեր ամսվա գների հետ, կարող ենք արձանագրել, որ 4%-ով նվազում ունենք։ Երևանի էլիտար շինարարներից Լևոն Ամիրխանյան ընկերության հիմնադիր նախագահ 61-ամյա Աբրամ Ամիրխանյանն ինքնասպան է եղել։ Ռազենային մահացու վնասված ստացած գործարարին իրավապահներն առավոտյան հայտնաբերել են Նոր Հաչնի ամառանոցում։ Ըստ հրապարակվող լուրերի, մայրաքաղաքի Սայատնովա և Բաղրամյան փողոցներում ժամանակին ակտիվ կառուցապատում իրականացրած տնտեսվարողը վերջին տարիներին ֆինանսական լուրջ դժվարություններ ուներ, բնակարանների մի մասը գնորդներին հանձնելու փոխարեն գրավադրել էր բանկերում։ Արդյոք սնանկացած բիզնեսն է դարձել Ամիրխանյանի մահվան պատճառը, կպարզի քրեական գործը, որ ճգնաժամից հետո ուշքի չեկող այս ճյուղում խնդիրներ շատ կան, կասկածից վեր է։ Հայտնի չէ գործարարի ինքնասպանության հետ կապ ունի թե ոչ, բայց շինարարության թեմայով կառավարությունում քննարկում է կազմակերպվել, խոսվել է ոլորտ ներդրումներով խթանելու անհրաժեշտության մասին։ Մեր կարևոր խնդիրն է, որպեսզի շինարարությունը ակտիվացնենք։ Պետական մի շարք հիմնարկներում բուլետին դեկրետների գումարներով շինարական որոշ ծրագրերում էլ ատկատների միջոցով բյուջեից փողեր է մսխելու, աղմկոտ բացահայտումների հեղինակ Սոնա Ղարիբյանը նորից գործի կանցնի։ Վերահսկողական տեսչության կրուի պետի իր պաշտոնը նա թողել էր, երբ ֆինանսների նախարարությունը կառուցվածքային փոփոխությամբ միավորվեց հարկային մաքսայինի հետ։ Այժմ Հանրապետության նախագահի հրամանագրով Ղարիբյանը նշանակվել է վերահսկիչ պալատի խորհրդի անդամ մինչև 2016-ի նոյեմբերի կեսը պաշտոնավարման ժամկետով։ Ալո։ Սմարտֆոնային այս ալոն զրուցակիցը լսում է ոչ թե բջջային օպերատորների սովորական կապի, այլ Զանգի անունով հայկական հավելվածի միջոցով։ Պարզվում է, մեր ծրագրավորողները դեռ 5 տարի առաջ են ստեղծել ինտերնետ օգտագործողների շրջանում հայտնի Skype-ի և Viber-ի հայաստանյան մրցակցին, բայց սահմանափակ ռեսուրսների պատճառով հապաղել են այն շուկա դուրս բերել։ Տեխնոլոգիական բավական լուրջ լուծումներով ծրագիրն արդեն 50,000 ակտիվ օգտատեր ունի, բարձր ռեյտինգ Android Market-ում, լայն տարածում Քուվեյթում, Բահրեյնում, Սլովակիայում, Ղազախստանում։ Զանգիի հեղինակ Վահրամ Մարտիրոսյանին ճշտել է Armen Press-ը. «Մենք առաջինն ենք աշխարհում, որ հեռախոսների ու պլանշետների վրա ունենք հեռուստատեսային վիդեո ստանդարտ կապի անվտանգության բազմաշերտ մակարդակ», ասել է թիմի ղեկավարը։ Տեղեկացրել Գառնան սկզբին ծրագիրը կներկայացվի Ռուսաստանի մարտի կեսերին Հայաստանի օգտատերերին։ Այն այժմ հասանելի է Android և iOS հարթակներում։ So what are you doing? Let's Zongi. Մենք չենք ունենում այլևս վաղուց մոտավորապես 5 տարի դեպք, որ հիվանդի գնողունակությունից կախված լինի նրա բուժման որակը կամ դեղորայքի որակը։ Բժշկական նոր սերնդի դեղերի ու բուժումների շնորհիվ Հայաստանում քաղցկեղով հիվանդ երեխաների 70%-ը լիակատար բուժվում է։ 15 տարի առաջ, երբ բարդ այդ հիվանդության համար երկիրն առողջացման ընդամենը 5% ցուցանիշ ուներ, այսօրվա արդյունքների մասին միայն երազում էինք, ասել են մանկական քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օր վարիթով հավաքված մասնագետները։ Գիտակցելով, որ շատ ծնողների ստրեսի կենթարկեն, այնուամենայնիվ ասել են, եթե փոքրիկն առանց գրիպ հարբուխի երկար ժամանակ ջերմում է, միաժամանակ արյունահոսում, կապտուկներ ունի, սրտխառնոտ, ցավում է փորը, գլուխը, չի ուտում, պետք է արյան ախտորոշիչ անալիզ հանձնել։ Բանն այն է, որ մանուկների մոտ ամենատարածվածը լեյկեմիան է, որը չունի մեծերին բնորոշ ուռուցքային նշաններ, պետք է զգոն լինել։ Հուսադրողը, որ ի տարբերություն մեծահասակների, փոքրիկները որպես կանոն հաղթահարում են հիվանդությունը, վերջին տարիներին նաև նվիր իր կյանքի հետ։ Չքննարկելով որևէ դիմողի սոցիալական վիճակ, հիմնադրամն այս ընթացքում կարողացել է մոտ 860 միլիոն դրամի թանկարժեք դեղեր տրամադրել, երբեմն էլ արտասահմանյան կլինիկայում պահանջվող բուժում ապահովելու հասնել նրան, որ ամբողջությամբ ապաքինվեն ճակատագրական ախտորոշումով 452 երեխաներ։ Բոլոր այն դեղորայք, որ ծնողը կգնի դեղատներից, 100%-ով հատուցվում են
Պարգևատրումս շատ մեծ նշանակություն ունի զինվորականի համար, լինի դա շարքային թե գեներալ։ Շարքային ու գեներալ միասին, ովքեր ժամկետային ծառայությանը զուգահեռ իրենց գործողություններով աչքի են ընկել երկրի հյուսիսարևելյան սահմանին տեղի ունեցած միջադեպերի ժամանակ, պարգևատրվել են պաշտպանության նախարարության մեդալներով։ Նրանցից 3-րդ բանակային զորամիավորման տղաներին Լոռիում ընդունել հայրենիքի հանդեպ կատարած ցեղնակների համար նաև հոգևոր դասի կողմից շնորհակալություն են հայտնել Վանաձորի Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում, թվով մոտ 40 զինվորականի պաշտպանության նախարարությունը Անդրանիկ Օզանյան, Գարեգին Նժդեհ, Ծովակալ Իսակով, Վազգեն Սարգսյան և Մարշալ Բաղրամյան մեդալներ է հանձնել։ Հարկ ու պատիվ այն ժողովրդին, որ ունի այսպիսի բանակ։ Մենք կվարդ ենք Պարան Քաշոցի հոլ ակլորակրիվ ազգային խաղերով Կիրակի Երևանը վերածվել է բում բարեկենթանի տոնակատարության բացօթյա հրապարակի։ Արարատյան Հայրապետական թեմին նախաձեռնությամբ երիտասարդաց միությունները երկպարի ազգագրական խմբերի հետ Սուրբ Սարգսից քայլարշավով հասել են Կասկադ։ Ճանապարհին հեքիաթի հերոսների ու ծաղրածուների մասնակցությամբ բարեկենթանյան ներկայացումներ բեմադրել։ Օպերայի խաչմերուկում էլ փողոցի անցորդների ու հանդիսատեսների հետ վարակիչ շուրջ բարբրնել։ Եղել է նաև հայ առաքելական եկեղեցու թերևս ամենաուրախ կնջույքային տոնին բում բարեկենթանին բնորոշ ուտեստների ցուցադրություն համտես։ Աշխարհիկ վայելքների կիրակիից հետո քրիստոնեական օրացույցում մեկնարկում է մեծ պահքը։ Կյանքի անդուլ ռիթմին դադար տվեք, մտածեք, որտեղ եք հաջողել, ինչը ձախողել։ Այս խորհրդով է հայ առաքելական եկեղեցին սկսում մեծ պահքը։ Առաջիկա 48 օրերը հավատավոր մարդկանց համար պետք է դառնան հոգին ու մարմինը մեղքերից ազատելու, զղջալու, ապաշխարելու ժամանակաշրջան։ Մինչև զատկական տոն ապրիլի 5-ը եկեղեցին խորհուրդ է տալիս պսակադրություններ չանել թեպետ, եթե զույգերը դիմեն, չեն էլ մերժի, ասել է Տեր Զենոն քահանան։ Ինչ վերաբերում է մկրտությանը, կնունքի ծեսը միշտ է կարելի կատարել, այն սահմանափակում չունի։ Փոխարենը նրանք, ովքեր հիվանդ չեն, նաև բացառության փղի կանանց ու մինչև 12 տարեկան երեխաների, ճիշտ կլինի առաջկա 7 շաբաթվա կերակրացանքից հանեն կենդանական ծագման ուտեստները՝ մսամթերքը, կաթնամթերքը, նաև ալկոհոլը։ Խորհուրդ են տալիս եկեղեցու սպասավորները միաժամանակ հիշեցնում՝ մեծ պահքը մոդայիկ դիետաների հետ չխառնել։ Սուրբարության ընդառաջ բուսակերություն չէ, որ քրիստոնեությունը քարոզում է։ Մեղքերի թողություն խնդրելու համար նախ եւ առաջ աղոթել է պետք։ Մեր հոգին էլ կարիք ունի սնունդ։ Եվ այդ սնունդը աղոթքն է։ Այդ սնունդը մեր կապն է մեր արարչի։ Փետրվարի 16-ին Նազդակոյի Մեքս Արմենիայի հարթակում իրականացվել է 2 միլիոն դոլարի առուվաճարկ ամերիկյան արժույթի 479 դրամ 25 գումա միջին փոխարժեքով։ Փետրվարի 17-ի համար տարադրամային շուկայում կենտրոնական բանկի սահմանած միջին փոխարժեքները հետևյալն են։ Թանկարժեք մետաղների համար էլ Արջին բանկն առաջարկում է հիշյալ գնանշումները։